Արտակարգ դրության իրավական ռեժիմի մասին օրենքում լրացումներ կատարելու եւ վարչական իրավախախտումների վերաբերյալ Հայաստանի Հանրապետության օրենսգրքում լրացումներ կատարելու մասին Հայաստանի Հանրապետության օրենքների նախագծերը զեկուցող առողջապահության նախարար Արսեն Թորոսյան։ Խնդրեմ, պարոն Թորոսյան։ Շնորհակալություն, պարոն վարչապետ։ Ուզում եմ հիշեցնել, որ մենք սկզբունքային համաձայնություն ենք ձեռբերել այս փաթեթները պատրաստելու պարետատան նիստերից մեկում, երբ ես ներկայացրեցի սրա անհրաժեշտությունը, հիմա մանրամասն եմ, թե ինչի մասն է խոսքը։ Ուրեմն առաջարկվող փաթեթով արտակարգ դրության իրավական ռեժիմի մասին եւ վարչական իրավախախտումների վերաբերյալ օրենսգրքում լրացումներ կատարելու մասին օրենքների նախագծերի փաթեթով առաջարկում ենք սահմանել, որ արտակարգ դրության ժամանակ բնակչության բժշկական օգնությունն ու սպասարկումը կազմակերպելու անհրաժեշտության պայմանավորված բժշկական օգնություն եւ սպասարկում իրականացնող կազմակերպությունների անկախ սեփականության ձևից կառավարման լիազորություններն անցնում են Հայաստանի Հանրապետության առողջապահության բնագավառի պետական լիազոր մարմնին, բացառությամբ պաշտպանության նախարարության զինվորական հոսպիտալների, արտակարգ դրություն հայտարարելու մասին որոշմամբ սահմանված ծավալներով եւ լիազորությունների շրջանակներով։ Երկրորդը, արտակարգ դրության ժամանակ բնակչության բժշկական օգնությունն ու սպասարկումը կազմակերպվում է առողջապահության բնագավառի կառավարման լիազոր մարմնի ղեկավարի հրամանների համաձայն, որոնք չկատարելը առաջացնում է օրենքով նախատեսված պատասխանատվություն։ Եվ երրորդ սկզբունքային կետը, արտակարգ դրության ժամանակ բժշկական կազմակերպություններում ներգրաված բուժազնակազմի կողմից բնակչության բժշկական օգնությունն ու սպասարկումն իրականացնելուց, ինչպես նաև բնակչության բժշկական օգնության սպասարկման մասին օրենքի 4-րդ հոդվածի 2-րդ մասի համապատասխան բնակչության բժշկական օգնությունն ու սպասարկումն իրականացնելու նպատակով համապատասխան մասնագիտացում որակավորում չունեցող վերապատրաստում չանցած բուժաշխատողների կամ ավարտական կուրսերի կլինիկական օրդինատորների կողմից համապատասխան վերապատրաստում անցնելը կամ բնակչության բժշկական օգնության և սպասարկման գործընթացին ներգրավելը դարձել է պարտադիր առողջապահության նախարարի հրամանի համաձայն, եւ այս կարգերի, այսինքն այս կարգավորումներից խուսափելը առաջացնում է պատասխանատվություն վարչական իրավախախտումների մասին օրենսգրքով նվազագույն աշխատավարձի 300-ապատիկից 500-ապատիկի չափով։ Անհրաժեշտությունը, ինչպես նշել եմ պարետատան նիստին, կայանում է նրանում, որ նման արտակարգ իրավիճակներում այսպիսի կամ նմանատիպ առաջություն է առաջանում համակարգի կենտրոնացված կառավարման, որը ավելի օպերատիվ է եւ ավելի համահունչ իրավիճակին, քան չակերտավոր խաղաղ պայմաններում գործող իրավակարգավորումները, երբ որ մենք առաջնորդվում ենք գործող իրավական ակտերով եւ պրոցեդուրաներով։ Ուզում եմ հիշեցնել, որ նմանատիպ կարգավորում կա ռազմական դրության մասին օրենքում, որը ընդունվել է անցյալ տարի, եւ ըստ էության իրավիճակների նման լինելը մեզ դրդել է գնալ նման փոփոխությունների։ Ուզում եմ հատուկ շեշտել, որ կառավարման լիազորությունները անցնելու ծավալները եւ շրջանակները որոշվելու է ամեն կոնկրետ դեպքում եւ իրավիճակին համահունչ, այսինքն արտակարգ դրություն հայտարարելու մասին որոշման մեջ նշված լինելու, թե այդ կառավարման լիազորությունները որոնք են եւ ինչ ծավալով են։ Սա ի պատասխան այն մտահոգությունների, որ տեղի ունենալու ամբողջ համակարգի միանձնյա կամ մի կետից կառավարում բոլոր իր կոմպոնենտներով, ուզում եմ ասել, որ դա այդպես չէ, եւ ելի իրավիճակից դրդված է որոշվելու, թե օրինակ որ հիվանդանոցները ինչ չափի, ինչ կառավարման լիազորությունների շրջանակներում կամ այլ բժշկական հաստատությունները ինչպես են տեղավորվելու այս լիազորությունների շրջանակներում։ Երկրորդ մասով կարևոր հանգամանք այդ անձնակազմի ընդգրկման պարտադիր լինելն է, որովհետև պետությունը իր բոլոր ռեսուրսներով, այդ թվում մարդկային, պետք է կարողանա իր առջև դրված խնդիրները լուծել արտակարգ դրությունում, ինչը հաճախ նման այսօր գործող կարգավորումներով հնարավոր չի լինում, երբ որ մենք կարիք ենք ունենում այդ եղած ռեսուրսի օգտագործման, բայց գործիք այն ներգրավելու չենք ունենում։
մնում եւ հայեցողությունը անձի մակարդակով շատ մեծ է լինում հրաժարվելու կամ ընդունելու այդ աշխատանքներում ներգրավելը հետեւաբար առաջարկում եմ այս նախագիծը ընդունել ուղարկել ազգային ժողով ինչպես նաեւ այն դարձնել անհետաձգելի, որովհետև իհարկե սա մենք միայն չենք անում այս արտակարգ դրության համար, այլև հետագա հնարավոր արտակարգ դրությունների համար, բայց ամեն դեպքում, եթե այս արտակարգ դրությունը դեռ պահպանվի, այն ունենալ նաև այս արտակարգ դրության համար։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ, հարցեր, համեցեք, պան Գրիգոր։ Շնորհակալություն, պարոն վարչապետ, պարոն Թորսյան, նպատակը պարզ է, հասկանալի ամեն ինչ, բայց մի հարց կա, որ ուզում եմ ուղղակի հասկանանք։ Մենք տնտեսավարողին ինչ որ պահի ասում ենք, այլևս այս պահից ինչ որ ծավալով տնտեսավարումը մենք ենք իրականացնելու։ Հիմա դա ենթադրում է որոշակի գույքաֆինանսական իրավունքների և պարտականությունների կոնսոլիդացիա կամ գոնե տարանջատում։ Որովհետև ես ինչ ռիսկ եմ տեսնում ստեղ, եթե հարցը ստեղ չկարգավորենք, իրանք հետո կասեն, այ ձեր այդ պահի, այդ ընթացքը, որը դուք իրականացրել եք այս օրենքի ուժով, վնասներ եք պատճառել, որը խնդրում եմ հատուցեք, ու իրանց պահանջը կլինի ակնհայտ հիմնավորված, ու մենք կունենանք սենց մի հատ պոտենցիալ ծախսակույտ, որ ստիպված կլինենք համակարգի մասնավոր կառույցներին հատուցել։ Ուզում ասեմ, մենք ստեղ չարժի, որ մի հատ կարգավորում մտցնենք, թե ոնց է տարանջատվում այս գործընթացում ֆինանսական պարտավորությունները։ Շնորհակալություն։ Պարոն Գրիգորյան, այդ հարցը կարգավորված է այլ իրավական ակտով և սրա կարգավորման առարկա չի և պետությունը պարտավոր է, այո, պատճառած վնասները փոխհատուցի այդ ամեն ինչի ավարտից հետո, այդ կառավարության որոշումը սահմանված կարգով հիմա համարը չեմ հիշում և ընդհանուր տարեթիվը, բայց զուտ տրամաբանորեն ես կարծում եմ, որ դա շատ բնական է, որ հնարավոր է, որ տնտեսվարող սուբյեկտի առօրյա ֆինանսատնտեսական գործունեությունը խաթարվի և ինքը կատարի այլ խնդիր, այդ պահին ավելի կարևոր, ինչը մենք իրականում հիմա էլ ունենք, այնպես չի, որ այս կարգավորումը չունենալով ընդհանրապես դա տեղի չի ունենում, երբ որ օրինակ նույն վերապրոֆիլավորված հիվանդանոցները նախկինում կատարելով ամեն բոլորովին այլ ֆունկցիա և ունենալով բոլորովին այլ ֆինանսատնտեսական հոսքեր, այդ թվում եկամուտներ, վճարովի ծառայությունների ձևերն, հիմա դրանք չունեն և պետությունը փոխհատուցում է իրենց փաստացի կատարված ծախսերը հիմա, իհարկե վնասներ նրանք այս պահին որպես այդպիսին գույքային և չստացված եկամուտը, եթե չհաշվենք, չեն կրում, հետևաբար կարծում եմ, որ շատ տրամաբանական է, որ հենց այդպես է պետք է լինի, իսկ կարգավորումը այլ կառավարության որոշումով դրված է։ Պարոն Թորսյան, համաձայն եմ ձեր հետ, բայց հարցը դրա մասին չէ, իհարկե պետք է հատուցել, բայց ես որ լինեիք, ես առաջարկ կներկայացնեի, որ ողջամիտ շահույթի չափ էլ դնենք սրան, ինչի համար, որովհետև այո, ծախսերը կհատուցենք բնականաբար, ու դա նորմալ պրակտիկա է, բայց այն, որ պոտենցիալ չստացված շահույթի վեճ առաջանալու, որը լավ կլինի այսօրվանից պայմանավորվենք, ես կարծում եմ, դա ավելի հստակ մեխանիզմ կլինի, քան ապագայում այդ հարցը, եթե դառնա քննարկման առարկա։ Ես չեմ ասում, որ կվիճարկվի ծախսերի հատուցման չհատուցման հարցը, կվիճարկվի անպայման որպես կանոն բանը, չստացված եկամուտի հարցը, որը լավ կլինի, որ նկարագրենք, որ այս դեպքում չստացված եկամուտը համարվում ոչ ավել, քան ենթադրենք հատուցված ծախսերի 10% կամ նախորդ տարվա նույն ժամանակահատվածի եկամտի X%-ը, բայց չափով պետք է սահմանափակել, հակառակ դեպքում ինքը դառնում է անկառավարելի հնարավոր վնաս չստացված եկամտների մասը, ու դա կառավարության որոշմամբ հնարավոր չի, կարծում եմ, կարգավորել։ Ես սկզբունքային տարաձայնություն ունեմ այդ ձեր առաջարկել, ես չեմ կարծում, որ մենք չստացված եկամուտը պետք է փոխհատուցենք, որտև նույն տրամաբանությամբ ռազմական կամ այլ արտակարգ դրության ժամանակ բազմաթիվ ռեսուրսներ են ներգրավում, այդ թվում մասնավոր, ֆիզիկական անձանցից, և դա կարծես թե նրանց պարտականությունն է, այս երկրում ապրելով, տնտեսվարելով, արարելով, ստեղծագործելով ներդրում ունենալ այդ երկրի տարբեր խնդիրների լուծմանը, և նույն տրամաբանությամբ, օրինակ, բեռնատար մեքենա ներգրավելով
ենթադրենք, որոնք որ կանգնած են զորահավաքային պլաններում հաշվառման, մենք պետք է այդ բեռնատար մեքենայի չստացած եկամուտը փոխհատուցենք այդ մարդուն, որը չեմ կարծում, որ ճիշտ է եւ առաջարկում եմ նման բան չընդգրկել այս օրենքում, շնորհակալություն։ Այդ պարզվում է մեր կարգերով փոխհատուցում է։ Գնայ պատերազմական իր պատերազմական իրավիճակում ենք փոխհատուցում, պանտոնը։ Ո վարչապետ, այն դեպքերում, որոնք եթե ռազմական դրությունը ռազմական դրության իրավիճակ ստեղծում է կամ արտակարգ իրավիճակ կարգավորումը կառավարության որոշման մեջ կոնկրետ նշվում է, ինչ ենք մենք ներգրավում, նույնը նշվելու է նաև ստեղ, բայց փոխհատուցման կարգը պարոն Թորոսյանն ասաց այլ կառավարության որոշման պա կարգավորված, բայց փոխհատուցվում է միանշանակ։ Փոխհատուցումը այստեղ բանի շահույթի նորմայի մասին էր խոսքը, այսինքն փոխհատուցումը եւ կարող նաեւ շահույթ չլինի այդ դրվագով, ինչ կա որ համեց։ Բան վարչապետ, փաստացի դեմ չեմ, բայց եկեք պայմանավորվենք ու արձանագրենք ինչ ենք անում, որովհետեւ եթե տենց սկզբունքա որ անշահ փոխհատուցումա, այդ դեպքում կարծում եմ ճիշտ կլինի օրենքով գրել, որ վաղը մյուս օրը ընդհանրապես օրակարգում չհայտնվի վնասի հատուցման հարց։ Պարոն Գրիգորյան նկատի ունի, որ կարող գրենք, որ անշահ փոխհատուցումա, բայց արդյունքում դա ավելի թանկ նստի պետության վրա, քան այն, այսինքն ծախսի անկանխատեսելի ծավալների հասնենք։ Խնդրեմ, պարոն։ Շնորհակալություն, պարոն վարչապետ, իրականում հարցը կարգավորված է եւ օրենքով եւ կառավարության որոշմամբ արդեն իսկ, որովհետեւ նմանատիպ կարգավորումներ գործում են նաեւ եւ նմանատիպ լիազորություններ տրված են պարետին այլ տարբեր ոլորտներում, եւ այս ընթացակարգը ինքը կարելի ասել որպես գործիք նոր չի, փոխհատուցման կարգը մենք առանձին կառավարության որոշմամբ արդեն իսկ ունենք սահմանված, եւ այդ կարգում կարծում եմ արդեն անդրադարձ կա կատարված այդ փոխհատուցման ձևերին, եւ բովանդակությունը իհարկե չեմ կարող ասել, շահույթին անդրադարձ ունենք թե չունենք, ենթադրում եմ որ չունենք, եւ դա հստակ օրենքով եւ կառավարության որոշմամբ սահմանված է, կարանք մի հատ վերադառնանք բովանդակությունը, դրա անդրադառնանք եւ հասկանանք։ Խնդրեմ, Տիկին Վալթողջ։ Արտակարգ դրության մասին հստակ սահմանված է, որ ֆինանսական եւ նյութական միջոցների օգտագործումը արվում է կառավարության որոշմամբ, փոխհատուցումը, հա, եթե օգտագործվել է ֆինանսական եւ նյութական միջոցները։ Հիմա եթե մենք այս օրենքի շրջանակներում դա քննարկենք, դա միայն չպիտի վերաբերվի բժշկական կազմակերպություններին բնականաբար, այլ նաև մենք հյուրանոցներն ենք օգտագործել եւ բազմաթիվ այլ իրավաբանական անձանց գույք եւ միջոցներ։ Հետևաբար գուցե այս փաթեթում դա չներառվի, առանձին քննարկենք դրա անհրաժեշտության հարցը այդ պարոն Գրիգորյանի բարձրացրած հարցի մասով, շահույթի մասով, առայժմ թողնելով փոխհատուցումը ոնց որ կար, և առանձին քննարկենք, քանի որ դա գլոբալ նաև այլ իրավաբանական անձանց է վերաբերվում եւ կարծես սրա կարգավորման առարկայից դուրս է։ Համաձայն եմ, պարոն Գրիգորյան։ Շնորհակալություն, քանի որ պարոն Թորոսյանի բարձրացրած հարցի տրամաբանության շրջանակում պատերազմական իրավիճակում, այսպես ասած, զորահավաքային առաջադրանք կատարող կազմակերպությունների համար այլևս ունենք մեխանիզմներ, որով լուծումներ ա տալիս այս հարցերին, կարող ենք նույն տրամաբանությունը կիրառել նաև այս դեպքում, այսինքն նշել են կազմակերպությունները, որոնք այս իրավիճակներում ծառայություններ են մատուցելու, ինչպես զորահավաքային առաջադրանք կատարող կազմակերպությունները։ Շնորհակալություն։ Մենք կարծում եմ հենց նույն ռազմական դրության նույնատիպ լուծումները հենց արտակարգ դրության այս մեխանիզմի մեջ են ներդրված, այսինքն ինչ որ ունենք ռազմական դրության համար, բժշկական հիմնարկների համար նույն մեխանիզմը կառավարման լիազորությունների ներդրված է արտակարգ դրության ռեժիմի համար, եւ այդ որ ասում են կառավարման լիազորություններ իրականում արտակարգ դրության մասին կառավարության որոշման նախագծի մեջ հստակ սահմանվելու է, թե ինչպիսի լիազորություններ են փոխանցվում առողջապահության նախարարին, եւ մասնավորապես արտակարգ դրության կառավարության որոշման նախագծի մեջ կարող են սահմանվել օրինակ կորոնավիրուսային կամ այդ պահի դրությամբ ինչ որ մի վարակի բուժման կարգը, որը որ պարտադիր կատարման կլինի բոլոր բուժհիմնարկների համար հրամանով առողջապահության նախարարին, այսինքն առողջապահության նախարարի հրամանը կլինի
այդ շրջանակում պարտադիր կատարման բոլորի համար, բոլոր բժշկական հիմնարկների համար։ Այսա տրամաբանությունը նույնը կա նաև ռազմական դրության օրենքում համապատասխանաբար։ Խնդրեմ, պարոն Մատաս։ Շնորհակալություն, պարոն վարչապետ, իրականում կառավարության որոշում կա, ինչպես նշված, եւ արտակարգ դրության իրավական ռեժիմի մասին օրենքն է փոխհատուցման կարգի մասին կարգավորում ունի եւ թողնում է կառավարության որոշման կարգավորումը, բայց ինչպես արտակարգ դրության հետ կապված մյուս բոլոր իրավական ակտերը, այդ թվում նաեւ այս իրավական ակտը հարմարեցված չի եղել այն իրավիճակին, ինչը մենք հիմա ունենք համաճարակին, այսինքն կառավարության որոշմամբ այլ հարցավոր պետք է լինի բաց թողնված օգուտ, թե չէ ներկա կարգավորումներով չկա, իմ կարծիքով էլ բաց թողնված օգուտի փոխհատուցում չպետք է լինի, բայց ամեն դեպքում կառավարության որոշումը այս օրենքի ընդունումից հետո փոփոխությունների պետք է ենթարկվի, որտեղ իրա կարգավորումները հարմարեցված չեն այս իրավիճակին, եւ ակնհայտ է, որ խոս չի գնում օրինակ հիվանդանոցը վերցնելու եւ այլ նման դեպքերի մասին, ամեն դեպքում օրենքից հետո պետք է փոխենք։ Շատ լավ, շատ լավ։ Ես առաջարկում եմ քվեարկել, եթե այլ հարցեր չկան, այն դեպս պարզ դարձավ շրջանակը, բայց դա այլ իրավական ակտով կարգավորելու հնարավորություն կա եւ առարկա է, այդպես էլ կվարվենք։ Ստայդեմ, ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չկա, որոշումն ընդունված է։ Սիրելի հայրենակիցներ, ուզում եմ կրկին բոլորիս հիշեցնել, որ Հայաստանի Հանրապետությունում կորոնավիրուսի համավարակ է եւ այդ համավարակի դեմ պայքարելու ամենաէֆեկտիվ միջոցը դիմակներ կրելն է, սոցիալական հեռավորություն պահպանելը եւ ձեռքերը պարբերաբար ախտահանելը։ Ես ուզում եմ արձանագրել, որ դիմակների կրումը պարտադիր է Հայաստանի Հանրապետությունում բոլոր փակ եւ բաց տարածքներում, եւ մենք շարունակելու ենք հետեւողականորեն իրականացնել այս քաղաքականությունը, ինչպես հանրային հաղորդակցության միջոցով, այնպես էլ վարչական միջոցներով։ Ուզում եմ հիշեցնել, որ դիմակի կրման պահանջը չկատարելը բերում է վարչական պատասխանատվություն, բայց մեր խնդիրը այն է, որ քաղաքացիները դիմակ կրեն եւ չտուգանվեն, եւ ոչ թե դիմակ չկրեն եւ տուգանվեն։ Այնպես որ բոլորին կոչ եմ անում, խնդրում եմ, հորդորում եմ պահպանել դիմակ կրելու սահմանված կանոնները, որովհետև դա է արդյունավետ գործիքը ճգնաժամային այս իրավիճակը հաղթահարելու։